Գազպրոմ ընկերության կողմից Թումանյանի տարածաշրջանի դպրոցներին ուղարկված անվտանգության համակարգերի տեղադրման վերաբերյալ ծանուցումներին արձագանքել են մի քանի դպրոցներ։ Կարմիր աղեգու դպրոցը արդեն 6 հատ պատվիրել է, համար 1 դպրոցն է եկել, 10 հատ էլ կարծեմ նրանց դասարանները, ու արդեն սկսել են շարժը, տեսնենք ինչ միջոցներ կհայթայթեն իրան, որտեղ կա գազի սարք տեղադրված, անկախ նրանից խոհանոցա թե ինչա, որտեղ պետքա տեղադրվի։ Մեկ սարքն արժե շուրջ 50,000 դրամ, գումարը պետք է փոխանցեն դպրոցները սեփական միջոցների հաշվին։ Անվտանգության համակարգերի տեղադրումը դա արդեն պահանջ է, որովհետև գործ ունենք արդեն երեխայի հետ, երեխայի առողջության հետ, ամեն դեպքում մեր սերունդը պետքա նորմալ մեծանա, ու ամեն մի դեպք շատ վատ անդրադառնում մեր վրա եւ այլը եւ կազմակերպության վրա։ Մինչեւ 2009 թվականը գազիֆիկացված դպրոցներում անվտանգության սարքերը տեղադրված են, իսկ այն դպրոցներում, որտեղ տեղադրված չէ, տնօրենները ֆինանսական դժվարության առաջ են կանգնել։ Սարքերի ձեռքբերման ու տեղադրման հարցում, սակայն, Գազպրոմն իր մոտեցումը չի փոխելու։ Հնարավոր է եւ կառավարության ինչ-որ միջամտություն լինի, դժգոհություններ լինեն, սա ոչ թե մենակ լորում արժում, ասա ամբողջ հանրապետությունը լավն է։ Ու սա ինչ-որ արդյունք պետք է տա, ինչ-որ շարժ պետք է լի, երևի կառավարություն կդիմեն, երևի սպոնսոր կգտնեն, երևի չեմ կարասը։ Մերի Կոլոլյան, Տիգրան Մարկարյան, Լուրեր։